Նախկինում մեծ ծավալով եւ մեծ դիտողների մեծ թվի կազմով դիտարկել ենք 2015 թվականի սահմանադրական հանրակրվեն, այդ ժամանակ ունեցել ենք 1000-ից ավելի դիտորդ, որոնք գտնվել են Հայաստանի 500-ից ավելի տեղամասերում, ապահովելով ընտրատեղամասերի 25%-ի դիտարկում եւ ունեցել են մեծ ազդեցություն հանրակրվեի արդյունքների վրա. Այս անգամ իրականացնելու են իրապես աննախադեպ դիտորդություն, դիտորդական առաքելություն, ունենալու ենք 3000-ից ավելի դիտորդ, ծածկելով 1500-ից ավելի տեղամաս, սա կազմում է Հայաստանում առկա ընտրական տեղամասերի 75%-ը։ Այդ բոլոր դիտորդներին մենք վերապատրաստել ենք երկու փուլով, առաջին փուլը ներառել է ընտրական օրենսդրության մասին տեսական գիտելիքներ եւ երկրորդ փուլով ավելի պրակտիկ դիտորդական հմտություններ ենք ուսուցանել մեր դիտորդներին եւ արդեն այս շաբաթ երկրորդ փուլն ենք ավարտելու։ Իրականում նախկինում հատուկ ուշադրություն չի դարձել, միայն Երևանի ընտրությունների ժամանակ էր, որ փորձել ենք էլի 100-ից ավել սփյուռքահայ ներգրաված եղել, բայց հիմնական նաեւ այդ սփյուռքահայերը տեղացիել են եղել, բայց այս անգամ հիմնական նաեւ դրսից են հասել, այդ 310-ը, որ նշել են, իրենք դրսից են, իսկ ընտրությունների օրը գալիս են Հայաստան, որպեսզի մասնակցեն ընտրություններին։ Սամանդրականի ժամանակ հաշվի առնելով կարճ ժամկետը եւ մի շարք խոչընդոտներ, այդպիսի առանձնահատուկ ուշադրություն չենք դարձրել եւ սփյուռքին առանձնահատուկ կազմակերպչական աշխատանքներ դրա ուղղությամբ չենք տարել, այս անգամ ունենալով ժամանակ եւ ավելի շատ, այսպես ասած, կազմակերպչական հնարավորություններ, ավելի կազմակերպած ենք փորձել սփյուռքի հետ աշխատել եւ արդյունքն էլ կարծում եմ, որ նորմալ է։ Մի հատ մտահոգություն ունենք մինչեւ այժմ ընդհանրապես դիտորդական առաքելության հետ կապված, քանի որ 28000 դիտորդներ են գրանցվել ԿՀ-ում, իսկ նոր օրենքով 15-ի սահմանափակում կա, երբ որ 2000-ի ենք բաժանում, արդեն 14 դիտորդ է ստացվում ամեն ընտրատեղամասի համար, ու պետք է հաշվի առնել, որ բոլոր կազմակերպությունները սփռված չեն Հայաստանում, մեկ տարբեր ընտրատեղամասեր չեն ներկալինելու, այստեղ խնդիր է առաջանում, որ կարող է որոշակի ընտրատեղամասով այդ 15 սահմանափակում ավելանա եւ իրական դիտորդություն իրականացող կազմակերպությունների համար խոչընդոտ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը շարունակում է եւ ընդունում է որոշումներ, այսպես ասած, օրենքի պարզաբանումների տեսքով, որոնք էական մեր գնահատմամբ իրավական տեսանկյունից էական խնդիրներ են հարուցում եւ դրանք կարելի ասել ներխուժում են որոշակիորեն օրինաստեղծ գործընթացի դաշտ։ Շատ չափազանց վտանգավոր է կենտրոնական ընտրական հանձնաժողովի այն որոշումը, որով սահմանվում է հնարավորություն անձանց համար, ովքեր պարզել են, որ իրենց փոխարեն ստորագրված է, քվյարկել ստորագրելով լրացուցիչ նշումների համար նախատեսված սյունակում։ Դա շատ վտանգավոր է, քանի որ հետագայում այդ առաջացած խառնաշփոթը իրականում շատ է դժվարացնելու այլանձանց փոխարեն քվեարկությունների դեպքերը որսալու եւ բացահայտելու հարցը։ Եվս մեկ մեր գնահատմամբ վտանգավոր որոշում է եւ պոտենցիալ լուրջ ռիսկերով է հագեցած այդ որոշումը, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի պարզաբանումն է քվեաթերթիկի առաջին էջում նշումներ կատարելու վերաբերյալ, որոնք ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նոր պարզաբանման չեն հանգեցնի քվեաթերթիկի անվավերության, թեև նախկինում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուղիղ հակառակ որոշումներ եւ պարզաբանումներ տրամադրել։ Սա մենք կարծում ենք, որ պարունակում է ռիսկեր քվեարկության նկատմամբ հսկողություն սահմանելու տեսանկյունից։ Ազգային ժողովի օրենսդիր մարմնի ընտրության իրավունքը դա կոնվենցիոն իրավունք է։ Սա նշանակում է, որ այս իրավունքի ենթադրյալ խախտումների դեպքերով
հնարավոր է դիմել եվրոպական դանդարան համապատասխան գանգատով։ Այս դիմումը թեև շատ մեծ հնարավորություն է, բայց պետության համար շատ մեծ ռիսկեր է պահանջում։ Եվ մենք հույս ունենք, որ պետական տարբեր մարմիններ հասկանում են այս ռիսկերը, դրանք թե քաղաքական, թե իրավական ռիսկեր են, եւ ի տարբերություն մասնավոր գործերի պետական ամբողջ համակարգերի վերաբերյալ են ռիսկերը լինելու։ Ես հույս ունեմ, մենք հույս ունենք, որ այս ամենի արդյունքում ներպետական ատյանները էապես ավելի արդյունավետ կքննեն բոլոր խախտումների վերաբերյալ փաստերը, որպեսզի այս պերսպեկտիվան մեզ չսպառնա եվրոպական դատարանին։